Նախորդ 40-ից այս 40-ի անցած ժամանակահատվածում պատգամավորները 2016 թվականի պետական բյուջեի նախագծի վերաբերյալ կառավարությանը 324 առաջարկ են արել, որոնց միայն փոքր մասն է ընդունվել պետության ֆինանսական հնարավորությունների սղության պատճառով։ Եկամուտների եւ ծախսերի ծավալը նույնն է մնացել, արտաքին պարտքն էլ հաջորդ տարի աճելու է։ Ֆինանսների փոխնախարարի խոսքով հաջորդ տարվա բյուջեն պահպանողական է եւ համեստ։ 16 թվականի պետական բյուջեի կատարումը, չնայած վերջինիս այսպես կոչված համեստ ցուցանիշներին, զգալի ջանքեր կպահանջի կառավարությունից։ 50 առաջարկ միայն Հրանտ Բագրատյանն է ներկայացրել եւ դժգոհ է դրանց նկատմամբ կառավարության արձագանքից։ Նավթի համաշխարհային գները գնալով իջնում են, իսկ Հայաստանում զարգացում չկա։ Մինչդեռ ըստ պատգամավորի կարելի էր ահագին փող կանալ։ 600 միլիոն դոլար էկոնոմիա նշանակում էր 18%-ով իջնել աշխատություն։ Սովոր պիտի պատասխանտա սրա համար, ինչի՞ տնտեսությունը սպասում 2%, ինչի՞ չի սպասում 12% աճ։ Դա ռիսկային է, անկախ նավթի գների ելևէջներից, բարձրացումներից, իջեցումներից, 12%-ը վստահաբար ես ձեզ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետություն անիրատեսական է։ Բյուջետային ուղերձում բացակայում է կառավարության ժամանակին այնքան փառաբանած կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրումը։ Ուր է գնում այդ փողը Բագրատյանի համար պարզ չի դառնում, ավելի ճիշտ պարզ չեն դարձնում։ Ես ում նայեմ պետական փաստաթղթում, դրանից մենք այդ օգուտը ստացանք եւ այն մարդիկ, որ դա ներբողում էին այստեղ, գովում էին, պատասխան տալու են թե չէ։ Այն ֆինանսները, որոնք տրամադրվել են, դրանք այլևս պետական ֆինանսներ չեն եւ դրա համար պետական բյուջեի քննարկման ընթացքում ենթակա չեն ուրեմն տրամադրման։ Անհասկանալի է մնում նաև նախագծի փոփոխություններ ընդունելու կարգը։ Բագրատյանի այս հարց հորդորը արդեն ազգային ժողովի նախագահին էր վերաբերում։ Ես նայում եմ այս առաջարկները, ոնց որ ասենք պետությունը 40 միլիոն դոլարի 40 կիլոմետր ասֆալտ անում, 40-ից 35-ն անում են 10 բերի հանրապետականների մեջ բաժանի, ամեն մեկը մի կես կիլոմետր, մի կիլոմետր ասֆալտի առաջարկ անում, որը անցնում է։ Ճիշտ ասած, ախալ քաղաքացիների հասնել են կտրել, ստեղ իմանան կնեղանան, որտեղ իրանք են անում ասֆալտը։ Բայց այս տրադիցիան պետք է թարթ տալ, դե մեզ էլ քվոտա տվեք նման ասֆալտի, մենք էլ իբր ընդդիմություն քվոտա տվեք, մենք էլ մեր ասֆալտի առաջարկներն անենք, որպեսզի ժողովուրդը մեզ չասի, որ դուք ոչ մի բան։ Ես խնդրում եմ Հրանտ Բագրատյանն էլ բաժանեք, ի՞նչ հանրապետականներին բաժանեք, գոնե մի լավ բան ասեք։ Բյուջեի քննարկման ընթացքում շարունակվեց նաև 3 սկիզբառած Զարուհի Փոստանջյան, Գալուս Ծահակյան խոսափողային մենամարտը, սակայն ազգային ժողովի նախագահն այսօր ավելի կամեցող գտնվեց։ Հայաստանի Հանրապետությունում արտահերտ ընտրությունները անխուսափելի են։ Ես պետք է նաև նշեմ այդ անխուսափելիության վերաբերյալ ժամանակը սպառվեց, դրա համար եմ անջատում։ Այսօր շատ պարկեր բարեկիրթեք, վերջում էլի փչացրեց իր գործերը, բայց ըստ կանոնակարգ օրենքի է վերաբերվում։ Բյուջեի վերաբերյալ դիրքորոշումներ հայտնեցին նաև ազգային ժողովի խմբակցությունների ներկայացուցիչներն ու մշտական հանձնաժողովների ղեկավարները։ Քվեարկությունը նախատեսված է վաղը։ Ահարոն Հայրապետյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։